Կենտրոնի եթերում անցուդարձն է ողջույն ես Իզաբելլա Հովանեսյանն եմ ձեզ կներկայացնեմ որ VBA ամենահետաքրքիր դիտված ու կնարկված թեմաները Սահմանին կրկին վիրավոր ունենք ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները խախտելով նախորդ օրը ձերբերված գրাকী դաթարեցման վերաբերյալ պայմանավորվածությունը կրկին դիմել են սադրանքի հրաձգային զինատեսակներից գրակ բացելով հայկական դիրքերի ուղությամբ։ Ի հեճուկս Հայաստանի եւ միջազգային հանրության горծադրած ջանկերի իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանագծի երկառությամբ չի կայունանում, Կառավարության նիստում հայտարարել է Նիկոլ Փաշինյանը։ Ադրբեջան իր բոլոր գործողություններով փորձում է խափանել երբ խուս찬 որևէ հնարավորություն հրետորաբանությամբ եւ գործողություններով վարկաբեկելով նաեւ նոեմբերի 9-ի եւ հունվարի 11-ի երակո հայտարարությունները Kremlin-ը չի ճանաչել բարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի հայ-ադրբեջանական սահմանի ողջ երկայնքով ռուսահաղմանապակետերի տեղակայման առճարկը։ Լրագրողների հետ զրույցում ասել է Ռուսաստանի նախագահի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովը գրում է 10։ Երևանի հետ շփումները շարունակվում են, ավելացնելու այլ բան չունեմ, ասել է նա։ Ավելի ուշ Հաբգուլխավոր Քարտուղարը հայտարարել է, որ Երևանն ու Բաքուն պետք է հարթեն հակասությունները բացառապես դիվանագիտական ճանապարով։ Սոդքի հանքը դեռ շարունակում է փակ մնալ անվտանգության ելնելով երեք աշխատակիցները մեքենայով դուրս գալու հնարավորություն չունենալով ոդկով իջել էին հանքավայրից։ Տեխնիկան նույնպես դարհանվել էր տարածքից։ Տեղեկ եք՝ մտադիր են վերադառնալ թե անգորցությանը մատնվելով հանքը։ Չէ, հանքը համագործակցված Գենչ ֆաբրիկորպսի հետ։ Երևի երբ որ ամտանգության խնդիր չլինի նորից շարունակեն աշխատել։ Ավելի ուշ 24 News-ի եթերույցում Geo Promining Gold ընկերության ներկայացուցիչ Ռուզաննա Գրիգորյանը տեղեկացրել է, է, որ Սոդքի հանքի աշխատանքը վերսկսվել է։ 50 աճյունի նմուշ տեղափոխվելու են Իդերլանդներ նույնականացման լրագրողների ծուրիցում հայտարարել է արխիճապաության նախարարի պաշտոնակատար Անահիտ Ավանեսյանը։ Հոլանդացի մեր գործընկերների հետ կնքեցինք համաձայնություն եւ դրանք հիմա տեղափոխման գործընթացի մեջ են։ Ես չեմ կարծում, որ դրա պատասխանը շատ արագ կլինի, որովհետեւ նրանց կողմից էլ բավական փորձակնությունների բարդ փորձակնությունների ընթացք պիտի արվի։ <ETS> Ինչու է թղթապետի աշխատավարձը դառնում 800.000 դրամ Երևանի ավականու նիստում քաղաքապետարանի եւ արջական շրջանների շուրջ 2000 աշխատակցի աշխատավարձի ավելացման նախագծի քննարկումը շատ բուռն է սկսվել։ Տրատապ Դա բերել է քաղաքիցը, որը megen masasats բարիական չի, այո, Հայաստանում տիրող իրավիճակի առաջ, որ բարձրացվում են 400.000-անոց աշխատավարձը թղթապետի դառնում է 800.000, որ արժանիքի համար են վարչական շրջանի գեկավարների աշխատավարձները բարձրանում 100-ից ավել տոկոսով։ Ես իսկ սովորական աշխատողներին թողնինի 30%։ դոքոս, Ես ընդք կոնկրետ տոկոսներ չասեմ։ Ինչ են գրել թերթերը հուլիսի 29-ին։ Առաջարկում են միասին թերթել մամուլի էջերը։ Ժողովուրդ, բանակցությունները գախնի են ինչպես ամեն ինչ։ 3 հանրության համար անկնկալ կերպով բաց դարձավ, դա, որ Մոսկվայում պետք է բանակցություններ լինեն հայ-ադրբեջանական ճանաչման իրավիճակի մասով։ Բանն այն է, որ նախորդ օրը Գիշերմանից ադրբեջանական կողմը նախահարցակ գործողություններ էր սկսել, որի հետևանքով հայկական կողմն ունի 3 զոհ եւ վիրավորներ։ Եվ ահա Հայաստանի պաշտպանության նախարարության տարածած հայտարարությունում այսpսի հատվածի ենք հանդիպում։ Հակառակորդը Ռուսաստանի Դաշնության մայրաքաղաք Մոսկվային նախատեսվող բանակցություններից առաջ Հայաստանի հարաբերական սահմանների վրա սոդքից ոչ ավերին շորժա հատվածում, սակայն հետաքրքիր է, որ մինչև այս պահը Մոսկվայում սպասվող որևէ բանակցության մասին տեղեկություն արկա չեր։ Ավելի ուշ པարզ դարձավ, որ ռուսական կողմի առաջարկով հրադադար է հայտարարվում, սակայն որևէ տեղեկություն կրկին արկա չեր, թե հրադադարն ինչ պայմաններով է հաստատվում եւ ինչ խոստման դիմաց։ Իշխանության ներկայացուցիչներն ավելի քան Լոռեն, ցահմանային լարվածության ֆոնին երեք որևէ հայտարարություն չեղա վարչապետի աշտոնակատար Նիկոլ Փաշինյանի կողմից այն դ դարձյալ ժամանակ շտապում էր լայվ մտնել կամ գրառում անել համախմբման կոչերանել լուրեր ոչ միայն նա այլև նրա կուսակիցները Փաստը գրում է ուզում է տարբեր կենտրոնների հետ առեվտրի մեջ մտնել ադրբեջանցիները որոշ հատվածներում հարցակվել են հայաստանի սահմանի վրա իսկ հայկական երիշխող միհենակետ ըստ պաշտոնական հաղորդագրության ժամանակավորապես գրավել Ծավոք նորից ունենք զոհեր եւ վիրավորներ։ Այնուհետև Պաշտպանության նախարարությունը հաստատեց, որ Ռուսաստանի ղաղապազորքերի հրամանատարության միջնորդությամբ ձերք է ելել վայմանավորվածություն հրադադարի ռեժիմը վերականգնելու վերաբերյալ։ Ուշագրավ է, որ այս փոնին вороշ արևմտահայ մտամետ շրջանակներ սկսեցին տեղեկատվական հարտակներ հայ ռուսական քարոշչությամբ։ Վերջին օրերին նորից ակտիվացել էր իսկ երեք parzապես հակառուսական հราวառություներ, ընդ որում շատ ակտիվ էին իշխանամեր շրջանակի արևմտասերները։ Փաստի ծրույ անությունները հատկապես մայիսի կեսերից սկսած կամած կամած արևմտքի դիվանագիտական խաղերի գործընթաց են սկսել առաջարկելով նրանց ներկայացուցիչերին գալ ու հայ-ադրբեջանական սահմանին տեղակայվել այդ պիսով նրանք փորձել են հասկացնել թե ռուսաստանն իր առաջ վերծված ֆխտիրը չի կատարում եւ լարումները չեն դադարում թեպե դիմել են ռուսաստանին անվտանգություն ապահովելու համար բայց միաժամանակ իրենց ներքին ռոպոգանդիստերի միջոցով հակառուսական քարոշչություն են իրականացնում փորձելով խաղեր տալ արևմտքի հետ Փաստ՝ Օգնության ուժգործությունները շարունակվում են։ Ինչպես հայտնի է օրերս Ամենտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը նշանակված Արտակին գործերի նախարարի առաջին տեղակալի պաշտոնում։ Ավելին՝ մամուլը գրեց, որ հենց Գրիգորյանն է Արտակին գործերի ապագան նախարարը, թեպետ այլանուններ եւս շրջանառվում են։ Փաստ՝ Թերթի տեղեկություններով նախարարությունում շատ մեղմ ասած, այնքան էլ միանշանակ չեն ընդունել Գրիգորյանի նշանակման փաստը։ Աշխատակազմը մանկամ շատ կոշտ արտահայտողներ են ելել։ Արտգործ նախարարության թ հիմնական աջակցությունը կապված է եղել պրոֆեսիոնալ ու պատասխանատու ոլորտում ոչ մասնագետի եւ դիվանագիտական որևէ պրակտիկա ճանաչած կադրի նշանակման հետ առավել եւս որնա հայտնի է անգծված աշխարհակահաղական դիրքորոշմամբ աշխատողներից ոմանք արդեն իսկ իրենց կանքով աշխատանքից ազատման դիմումներ են գրել իսկ շատերն էլ ակնարկել են թե չեն պատրաստվում գրիգորյանի հետ շարունակել իրենց աշխատանքը իդեպ գրիգորյանի նշանակումը դժգոհությամբ է ընդունվել նաեւ դեսպանների շրջանում հարապարակ մինչև ընտրություն քրակոց չկար ընտրվելուց հետո սկսվել է։ Վարդենիսի շրջանի Նորաբա գյուղում աշնանային 2 ամիս առաջ է եկել։ Վերջին օրերին կրկին մի քանի մետր առաջացել են։ Եկել նստել են մեր գյուղապետի խոթարկներում, հիմա ուզում են նախիրը տանել արտավախ ենում են։ Ասել է Նորաբակի բնակիչներից մեկը։ Դիմացի փոքր բլրի գլխին շտամու զորքն են նստած, իսկ նույն բլրի լանջին ավելի ծածր դիրքում հայկական զորքն է Նորաբակի մեկ այլ բնակիչը լասել է։ Գյուղի վերջին տունն այմ տունը սաղին դիմել ենք մարթուիր ավունքների պաշտպանով, մեր համայնքապետով բանով, որ գոնե ամենից մի հատ զենքտան հրաման չեն տալիս։ Ընտրված վարչապետի կողմից էլ է սա տեսնում ենք։ Ամենուր կրակոցներ են մեր վրա, ոչ էլ ընտրություն կրակոց չկար։ Ընտրվելուց հետո սկսվել է։ Ժողովուրդ Վաղարշակ Ղարությունյանը մտերիմներին պատմել է հրաժարականի պատճառը։ Իրականում Վաղարշակ Ղարությունյանի հրաժարականն նա ակնկալել եղել շատերի համար։ Եվ ահա Թերթի թերթիկությունները Վաղարշակ Ղարությունյանն ասել է, թե անհանգստանալու որևէ պատճառ առկա չէ։ Պարզապես փոփոխությունների գործընթաց է սկսվել, որին պետք է նորմալ վերաբերվել։ Ըստ էության նա իր մտերիմ պաշտոնատար անձհամտիացող ընկերներին այդպես է բացատրել իր հեռանալը համակարգից, ասելով, թե որևէ այլ խնդիր არ առկա չէ։ Միջդեռ լուրեր կան, որ հնարավոր շակ կարապետյանը, որը մինչ այդ Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալներ, նշանակվել է պաշտպանության նախարարի առաջին տեղակալ եւ ըստ էութության նաեւ կատարում է նախարարի պարտականությունները։ Բանն այն է, որ նախարարներ կարող են նշանակվել միայն նորընտիր ազգային ժողովի առաջին նիստից հետո հնգորիա շուկետում։ Այժմ կառավարության անդամները պաշտոնակատարներ են հաստ համայնքապետարաններն ինչ աճակցություն են ցուցաբերել ընտրություններից առաջ իշխանությունները հետևողականորեն քրեական գործեր են հարուցում Սյունիկի համայնքապետերի նկատմամբ մեղադրանքի մեջ հիմնականում տեղés բաղացնում քաղաքացիների սոցիալական աճակցություն դրամադրելու գործոնը ինչը փորձ է արվում որակել որպես ինտերակաշարք սա աշուշագրավ է այն առումով որ սոցիալական աճակցություն բոլոր համայնքապետերը բոլոր ժամանակներում տրամադրել տրամադրում եւ տրամադրելու են հարցն այն է թե ինչպես կհաջողվի աճակցություն ստացողից ստանալ հավաստեցում որ այդ գումարը ին Այս ասպեկտով հետաքրքիր է իմանալ, թե ընդհանրապես Հայաստանի համայնքապետերն ու ավականիները Ինչ ծավալի օկնություն են դրամադրում իրենց համայնքների բնակիչերին։ Փաստ Թերթը Հուլիսի 15-ին պատահականության սկզբունքով գրավոր հարցում է ուղարկել 17 խոշոր համայնքերի ղեկավարներին։ Արարատ, ապրիլին 10-ը տնանիքի դրամադրվել է դրամական օկնություն, ընդհանուրը 320 000 դրամի չափով։ Վեց ուսանողի ուսման վարձ ընդհանուրը 140 000 դրամ։ Մայիսի 27-ին տնանիքի դրամական օկնություն ընդհանուրը 310 000 դրամ, հունիսին 3 տնանիքի դրամական օկնություն ընդհանուրը 90 000 դր քան ծախս ընդամենը 245000 դրամ եւ այսպես մնացած մարզերում Ժողովուրդ, իշխանությունը շարունակում է ամեն կերպ վնասելու Խոչենդոտել ԶԼՄ-ների գործունեությունը։ Դեռ բավական չէ, որ Ազգային ժողովի որոշմամբ ժամային սահմանափակում կիրառվել ԶԼՄ-ներով տոտալիզատորի Գովազդի համար, այսօր էլ կառավարության նիստում կրկին փոփոխություն է կատարվել Գովազդի մասին օրենքում եւ արդեն ամբողջովին է արկելվելու տոտալիզատորների Գովազդի հերոստատեսությամբ ռադիոով կամ համացանցով։ Ընդ որում այս որոշումն ուժի մեջ է մտնելու հraparakman պահից 6 ամիս հետո։ Այսինքն եթե անգամ այս նախ ժստները կանգնելու են լուրջ խնդրի առջև քանի որ գովազդը հանդիսանում է եկամտի աղբյուր նկատենք լրակրոնների աշխատանքը པարբերաբար դժվարաստոն իշխանություններից այժմ ամենից կարևի է սпасել համանախապակում են ազգային ժողովում տեղաշարժը արկելում գովազդները Հրապարակ առաքելություն չգործող ուսակցություն Նիկոլ Փաշինյանի Երբեմնի դաշնակից նախկին սոցապնախարար Մեսրոպ Առաքելյանը, որը ընտրություններից 5 պակաս հրաժարական տվեց նախարարի պաշտոնից եւ Արցախի սոցապնախարար Մանե Թանդիլյանի հետ պետք է ուսակցություն ստեղծեր ու մտներ ազգային ժողով, անհայտ պատճառներով հայտնվեց լուսանկքում։ Ընտրություններից հետո նա կարծես թե դիրքավորվել է անդիմադիր դաշտում եւ գրառումներ է անում քննադատելով մեկ ազգային ժողովի պատգամավորների հավելավճարը բարձրացնելու օրինագիծը։ Մեկ քաղաքապետարանի աշխատակազմի վարչադրությունը բազմապատկելու նախաձեռնությունը ըստ որոշ լուրերի պատրաստվում է մասնակցել Արաչիկա դիվանդրություններին, իսկ նրա շրջապատում խոսում են, որ համագործակցում է գործարար Ռուբեն Վարդանյանի հետ, որը աջակցում է այս քաղաքական ուժին եւ մտադիր է Արաչիկայում քաղաքական դաշտի կարևոր խաղացող դառնալ։ Սակայն bahn նաին է, որ առաքելություն կուսացության հետ երևս միակ հայտնի ներկայացուցիչը Մեսրոպ Արաքելյանն է եւ անկամ նրա կուսացությունից 2018-ին խորհրդարան անցած մի քանի падգամավորները, որոնք ոչինչով են ընդարձվում Արաքելյանին։ Երեք պարզվեց, որ Երևանի ավականուի Խայլի խմբակցության անդամներից Լևոն Հովանեսյանը, ով Արաքելյանց ցուսակով է ավականի մտել, ոչ թե քուսակցության ներկայացուցիչն է, այլ ՔՊ-ի ավականի մտնելուց 1 տարի անց 2019-ին անկուսակցական Հովանեսյանն անդամակցել է Խաղաղաքաթիա կանպայմանագրին։ Հարցին ինչպես է հայտնվել Արաքելյանուն ասել է, քուսակցությունից առաջարկ է ստացել ու չի մերժել։ Իդե Հովանեսյանը Խաղաղապետարանի աշխատավարձերի բարձրացման որոշման նախաձեռնողներից է։ Այսօր վանծուդարծի համար առանձնացրել էի այս քանա դիտեք մեզ 3 շաբաթից շաբաթ՝ կներկայացնեմ մամուլի աշխագրա հարապարակումները եւ կքննարկենք լրատվական կայքերի ամենահետաքրքիր իրադարձությունները։ Ցտեսություն։